Ուրեմն ախ հանդիպումը կարճ տևեց, որտեղ վարչապետը շատ շտապ էր, հանդիպումներ ուներ, խոստացա, որ մենք հանդիպենք Ջերմուկում, մենք երկար քննարկելու դեր թեմա ունենք, մենք նաև, որտեղ կան իրավաբաններ, կան մասնագետներ, ես փորձագետ չեմ, ես մասնագետ չեմ, եւ հանդիպումից դեռ չշտվեց, որ հստակ պետք է շահագործվի, դեռ մենք կլինենք քննարկումներ, հա, նոր քննարկումներ, նոր քննարկումներ, հիմքեր չկան, որտեսի Լիզյանը զարգացրեցի իրավական, ի՞նչ է սա նշանակում, Էլարդի տվյալներով, որ բնապահպանական պրոբլեմներ չի առաջանում, ու տարբեր հասարակավարներում, եւ այնտեղ հավաքություններ կան մասնագետների կողմից, որոնք դիմելու նորից քննարկման, եւ կան մասնագետներ, որ դա ապացուցում է, որ կա ռիսկ։ Իսկ խոսվեց հնարավոր նոր փորձակնության մասին։ Չէ։ Բայց ասում են, որ խոսվել է։ Հիմա սա ասում են, որ նոր փորձակնություն է լինելու, ասած որ առաջարկություն կա, առաջարկել է, որ նաև մեր արտաշարժ նազել եւ արցանյանը հրաժարվեց, որ հանդիպում առաջարկեց, խնդրեց վարչապետին եւ դարձում են բելի արձագանք։ Ինչ է լինելու հետո, յուրաքանչյուր հանդիպում ունենում է իր վերջաբանը, չէ՞, եզրակացության են գալիս մարդիկ, հիմա ի՞նչ եզրակացության եկավ, ո՞ն է լինելու հաջորդը։ Հաջորդքային ես նորից ասացի, նոր ասացի ձեզ, հաջորդքայինը մենք հրավիրել ենք վարչապետին։ Գիտեք ինչ արգելիներս, սա մի բնակչության հետ է կապված, սա իմ անձնական կարծիքը չի, սա այո, սա լինելու է Ջերմուկ քաղաքի բնակիչների, չէ, ճանչի առողջության հետագա ապրելու խնդիրը, որը մենք հանձնել ենք կառավարության տակ, որը մենք վստահում ենք մեր վարչապետին, ես կառավարության ուրիշ ուշի չա, հաջորդ քայլերը մենք հրավիրել ենք վարչապետին, որ նորից քննարկեն ու ամենամաս ուսումնասիրեն։ Տեղական հանրաքվեի առաջացրեք։ Եվ կան հիմա ասել ասեմ, բնակության մեջ հիմա կան, որպես համայնքի ղեկավար, ես կստեղծեմ դարձ բոլորն ասեմ, որ ինձ ոնց են դիմում եւ ոնց են խնդրում։ Կա մի մասը, որ ցանկանում է հանրաքվե հասկանալ, կա մի մասը, որ կատեգորիկ դեմ է արտարճունաբերության, կան մարդիկ, որ ցանկանում են աշխատի եթե չկան մարդիկ, որոնք, չէ, որոնք այսօր սպասում են կառավարության խոսքին, ավատին, բայց ես ձեզ ասեմ, հիմա հանրը, վիճակագրությունը բնականաբար չէ, ես որպես համայնքի ղեկավար կողմ եմ բնակիչների, ես ծնվել եմ Ջերմուկ քաղաքում, Ջերմուկ առողջարանային քաղաքում, իմ ծնողներս աշխատել են Ջերմուկ առողջարանային քաղաքում, ես հակված եմ, ես սովորվել եմ կուրորտոլոգիայի բնագավառում, իմ հարազատ ոլորտը դա կուրորտն է, առողջարանն է, մեր համար անհասկանալի է հանքարդյունաբերությունը համատեղել առողջարանային քաղաքի հետ, մենք հիմա որպեսզի իմ կարծիքը միակ կարծիք չլինի բոլորի համար, մենք դիմել ենք կառավարության խնդրանքով, ես նորից ասեցի ձեզ, ես մասնագետ փորձագետ չեմ, ես կհավատամեմ փորձագետներին ու իրական պատկերը կդնեն սեղանին։ Բարո քաղաքապետ, ասացիք, որ երկաթա ստորագրություն ունենք, որ դեմ է։ Բոլորը գիտեն։ Հա, երկաթա ստորագրություն, բացի ամբողջ Հայաստան։ Հետո բոլորը։ Ջերմուկ ամբողջ Հայաստան։ Դա։ Ապրես, ո՞նց եք վիճաբեր Մարկարիտը ոչնչացնում։ Շիրակի մարտ։ Ապա Շիրակի մարտը դե Ջերմուկից է, հարգելի։ Բա, ես ո՞նց եք Շիրակը շատ սիրես, թե ես իմ Ջերմուկը։ Ես սիրում եմ ոչ միայն Շիրակը, ամբողջ Հայաստանը։ Իմ նման դու իմ Ջերմուկը չես սիրի։ Ես ամբողջ Հայաստանը ավերեմ տալի։ Հայաստանն է սիրում։ Հա, չկա ոչ Ջերմուկ, ոչ Շիրակ, մեծ պետություն է։ Ես իմ Ջերմուկը սիրում, որը մի ոսի ասեմ, երիտասար, ախ ես իմ ընտանիքն եմ սիրում, եւ իմ քաղաքն եմ սիրում, հետո իմ պետությունը, ուրեմն դրան նոր զուգահեռ, ուրեմն եթե ես շատ երեխա չես սիրի, չես կարա սիրես։
Եվ ինձ հայտնի չես կարա դու իմ չափսին։ Հայվան ունենաս կի մանասի։ Ես թույլ չեմ տալու, հարգելիս, եւ դու օպցիա կարիքը չունես։ Ուրեմն ցանկացած ճակատումը լինում է, որ զորը հրամանատարին փոխելու խնդիրը առաջանում։ Ավելի պատվաբերա։ Չէ՞, քան անպատիվ գործողություն։ Պատվաբերային, որ ես ինչ-որ սա կարող եի անել, ես կանա կարող եի անել։ Որի համար նաև քեզ շնորհակալ պետք է լինեմ։ Այսինքն քեզանից հետո պարտավոր ես նաև բարի համբավ թողելու։ Ես այդ գիտեմ։ Արգելի Պավլիկ։ Ուրեմն ես որ ծնվել եմ, իմ ծնողներին ինձ տենց են դասիրակել։ Որ լավ անուն թողել այդ քաղաքում։ Ահա։ Եվ ես իմ քաղաքի շեմ գնացել ցանկացած լավ հնարավորությունների դեպքում։ Ահա։ Եվ իմ քաղաքը շնորհասում եմ, եղել եմ ջերմ։ Եղել եմ վերջի անգամ։ Մայիսին առաջ տարբերությունը զգացել եք քաղաքի։ Ես ճիշտ ասած առաջին անգամ եմ եղել ջերմ։ Հա, դե որ շուտ եմ եկել զգա։ Դե դուք պետք է ասեք որպես լրագրողներ։ Շնորհակալություն։